Արգախնից կան մավոբաշի շարդենի բեորիսատույս ռաղաց դախուրուլ սիրպցեստանդա սազոգադոյ բաստանասո ծիրդեպոդա, կարդուլ գլամուրթանդա չվեն է, որ սելեբրի թեպտան։ Թումցագավիդար ամդենի մեծ էլի դա շարդենձը գանլագեպուլի Հասակատեպեն ադամիանևի ռոդեսաց մեգոբրեպտան էրտած չիկաղ ավիսմ թելի օրի սահատիս գանմավլոբաշի Սմիթի գլեբիան։ Ապշմ տխոյշես աջիրուա ադգիլի սադած գարգի մուսիկի սպոնձեմ ուդրո գարեմոշի դայիսյոնևթ։ Լեպես ձալիան դիտիխ միսի իստորիակ, մեծ համետ է սավուկոնդան մոդիս միսի իստորիակ, արիս աթի սախեոբիս, դա ռած պտավարիա թիտոլ սախեոբաստան, արիս միսադագեպուրի սպեսիալուրի մենյում։ Թիտոն ես լուդի բելգիաշտա Կարդա միմզիտվելի գարեմոսի դացոց խալի մուսիկ, իսա շարդենիս թոտխմեջի կավել լեվեշի լուդիս ասորդիմենտի միգի զիտավց։ Թելի էկսի սախեոբիս բելգի ուրի լուդիս սպեցիալուրոտ թյութոուլիսատույս շերչեուլի մենիութի, Հումցա մայնց լուտան պեղբորձ ուպրով աղույ կավուտի, անրամ է նեպյուս միեր սա ինտերեսոս սպորտոս անխավոս ես չելիվ ագվեց իխոս։ Հալի հետ լեպես լուտի, կակի մարջանց։ Հան ախալի արի դա կարգիդյա։ Լեվես պրեզենտացիաս մեկի գոգիտիցից բենդիա փորմև դա։ Կավեշի գովելի գվիրիս բոլոս ծոցխալի մուսիկիս մոսմենը աշեսած լեպելի։ Թումցա իսմ թելի գվիրիս գանվավլոբաշին չվողուլ ռեժիմշի պունկցիոնի ռեպս։ Նանաս կարգատ վիչնով դա կարգի գոգուա, կարգի մուսիկա, ուգոյ աղղնիշնավ այը խարաց մեզմիս, կարգի ադմուսպերով։ Ապրով չեմ է մեգովարմա գաղակետ այս ռստորանի, դամպատիշետ է դիդի Սիամոնովիտ, մովետի մի վեսալ մեբ Հալգախսնիլի լեվես կանսակութրեպուլի պլյուսի միս լոգացի աշիմտ գոմերեոպս, շարդանիս թոտխմետի նոմերի, իսատ գիլիա ռոմլիս միգնեպած արձեր չեմ տխովաշի արգագի ճրդեպած, դա մաս մերերած միագնևտ մաս տկենի խշիրի վիզիտեպի �